Բարի առավոտ հարգելի հետևորդներ, ABC մեդիան սկսում է աշխատանքային շաբաթը, եթերում ABC լուրերի առավոտյան թողարկումն է, ես Գառնուն Թաֆյանն եմ եւ առաջիկա րոպեներին կներկայացնեմ այն լուրերը, որոնք ձևավորում են Հայաստանի եւ աշխարհի օրակարգը։ Երկու պատարակ եւ երկու զուգահեռ իրականություն։ Շիրակի թեմի բոլոր հոգեվորականները Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում մատուցում եւ մասնակցում էին պատարակի։ Թեմից ոչ մեկը ներկա չէր 7 վերք եկեղեցում մատուցվող կեղծ պատարակին։ 7 վերք եկեղեցում էր Նիկոլ Փաշինյանն ու պետական ապարատը, կառավարությունն ու ազգային ժողովի իշխող ֆրակցիայի անդամներ։ Քանի որ Շիրակի թեմի բոլոր հոգեվորականները մերժել էին պատարակ մատուցել, զեղչելով վեհափառ Հայրապետի անունը, ազգային անվտանգության ծառայության օգնությամբ այլ հոգեվորական էր եկել 7 վերք եկեղեցի պատարակ մատուցելու։ Տեր Մկրտիչ Քահանա Մուշադյանը Արմավիրի թեմից, Նավասարդ arczepiskopos Կճոյանը, Աբրահամ arczepiskopos Մկրտչյանը, Գևորգ եպիսկոպոս Սարոյանը նույնպես մասնակցում էին պատարակին։ Սակայն վերջին շրջանում, ինչ Փաշինյանն ու իր թիմն սկսել է մասնակցել կիրակնօրյա պատարակներին, միշտ եկեղեցում հայտնվում են քաղաքացիներ, որոնք հակառակ գործող իշխանության ցանկությանը հնչեցնում են վեհափառի անունը։ Այս անգամն էլ բացառություն չէր։ Որովհետև կատողիկոսի անունն եմ տվել ու մեր Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազյանի անունն եմ տվել, դրա համար էլ ինձ հեռացրեցին եկեղեցուց։ Անվտանգության աշխատակիցները Փաշինյանի։ Վիճակը լարված էր նաև դրսում եկեղեցու բակում, թեմի հոգեվորականները դատապարտել են պատարակին ներկա սրբազաններին։ Տեր Նշան Քահանա Պանֆյորովի խոսքով այդ սրբազաններն իրենց հոգեվոր մահկանացուն են կնքել Սուրբ Խորանի առջև։ Ուժով կատարված պատարակը պատարակ չէ։ Բիրտ ուժով արված պատարակը պատարակ չէ։ Ուրիշի կանոնի եւ վիճակի մեջ մտնելը նզովքի արժանի բան է։ Լավ, evեն մարդիկ ովքեր որ չհասկանալով թե պատարակը Սուրբ հաղորդության մոդենալ է աբաշխարությամբ, առանց աբաշխարության լկտիաբար մոդեցողները մեր բոլոր եկեղեցու կանոններով, մեր հայրի ասածներով արժանի են նզովքի եւ իրենց անարժանորեն մոդենալով հաղորդությանը, իսկ որ իրենք այդպես են, իրենք դատապարտում են իրանց։ Երիցս Նզովյալ է նա, ով կեղծ պատարակ կկազմակերպի Տիրամոր 7 վերքերը խորհրդանշող մեր Սուրբ եկեղեցում։ Քրեակատարողական հիմնարկից տեղի ունեցածը դատապարտել է Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը։ Նա շեշտել է 7 վերքը եկեղեցին չի ներելու Տիրամոր 8-րդ վերքը բացողին։ Քաղաքական դիվիդենտների համար հայ առաքելական Սուրբ եկեղեցին թշնամու պատվերով հալածողին ուզում եմ հիշեցնել անհուշ Բերդում Արշակ թագավորի աքսորի պատմական փաստը։ Ինձ ու սրբազաններին բանտում հանիրավի պահող, հիշիր, Գյումրիից սկսեցիր քո քայլարշավը, բայց Սուրբ 7 վերքը իմ կառուցած նուրբ նշանն ու ամենափրկիչը քո կործանման պատիժն են տալու, իսկ ես ու շատերը կաղոթենք քո անթիվ մեղքերի թողության համար։ Հայաստանի գործող իշխանությունը հնարավոր ու անհնար բոլոր միջոցներով շարունակում է ազգային եւ հանրային պառակտման գործընթացը, նոր բաժանարար գծերի սահմանումը։ Հայրենի կուսակցությունը հայտարարություն է տարածել, կոչ են արել սթափ գնահատել տեղի ունեցողը, ձևավորել սեփական քաղաքացիական դիրքորոշում եւ համախմբվել առողջ ուժերի շուրջ։ Միաժամանակ գործող իշխանության քաղաքականությունն իրականացնելու համար կիրառվող մեթոդներն ու գործիքները հուշվում են, որ գործ ունենք արդեն նաև սեփական ժողովրդի նկատմամբ ուժի ցուցադրության հանրության ահաբեկման գործընթացի հետ։ Սա դառնում է իշխանության համար նախընտրական փուլի հիմնական մարտավարությունը եւ առնվազն չի բացառվում, որ ունի նաև այլ հեռահար նպատակներ, կապված այս իշխանության տարբեր ուղղություններով տված տարաբնույթ խոստումների հետ։ Մեծի տան Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսը քննադատել է իշխանության հարձակումը եկեղեցու վրա, երբ Հայաստանում եկեղեցին հալածանքների է ենթարկվում, իսկ եկեղեցականներին ձերբակալում են, Անտիլիասն այդ քաջությունն ունեցել է եւ ունի ոչ ասելու։ Երբ Հայաստանի մեջ եկեղեցին ու եկեղեցականները տեսակ հալածանքներու ձերբակալություններու ենթարկվին, Անտիլիասը այդ քաջությունը ունեցած է եւ ունի ոչ ասելու։ Երբ Հայաստանի մեջ
ի վրաս մեր ժողովրդի շահերում եւ համազգային մեր քերակույն իդեալները կապեցին Անտիլիասը ոչ ասած է եւ ոչ պիտի է եւ սպիրկի մեջ եւ մեր ժողովրդի ինքնությունը վտանգի ենթարկված է Անտիլիասը արդյուն բահակն է մեր ժողովրդի ինքնությունը բարևույթ իմաստով եւ ցեղասպանությունը մեր ժողովրդին գալեսի Անտիլիասը մեր ժողովրդի ցեղասպանության ճանաչման ռահբիրան եղած է եւ միշտ պիտի ալլա Եպիսկոպոսատ ժողովի գումարումը ժամանակավորապես հետաձգվում է, հայտարարել է մայրաթորը։ Եկեղեցին որոշել է հետաձգել ժողովը նկատի ունենալով Հայաստանում տիրող վիճակը, մասնավորապես եկեղեցականների նկատմամբ իրականացվող բռնաճնշումները, այդ թվում կալանավորումները։ Այլ թեմաների մասին միջազգային փաստաբան Ռոբերտ Ամստերդամը նոր զեկույց է հրապարակել Սամվել Կարապետյանի եւ եկեղեցու դեմ իշխանական արշավի մասին։ Ըստ փաստաբանի զեկույցի Սամվել Կարապետյանի նկատմամբ հարուցված իրավական գործը կեղծ է եւ հստակ օրինակ, թե ինչպես են քաղաքական դրդապատճառներով կոպտորեն անտեսվում իրավական նորմերը։ Մեր նպատակը պարզ է՝ մերկացնել իշխանության ակնհայտ շեղումները օրենքի գերակայությունից եւ քաղաքական չեզոքությունից, որոնք լրջորեն վնասում են երկրի ժողովրդավարական հիմքերը։ Ասել է Ամստերդամն իր զեկույցում ու կոչ արել միջազգային հանրությանն անհապաղ վճռական գնահատական տալ այս վտանգավոր վիճակին եւ պահանջել Հայաստանում արդարադատության սկզբունքի անհապաղ վերականգնում։ Ներքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ բացահայտել է Տավուշի դպրոցներից մեկում 4-րդ դասարանի երեխաների իրենց համադասարանցում ծեծելու դեպքը։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը միջնորդագիր է ներկայացրել կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանի։ Ավելի վաղ լրագրող Գագիկ Շամշյանը հայտնել էր, որ Տավուշի մարզում մի խումբ երեխաներ դպրոցի հետնամասում ծեծի են ենթարկել իրենց համադասարանցուն, որին դեմքի շրջանում վնասվածքներով տեղափոխել են Իջևան բժշկական կենտրոն։ Հակաօդային պաշտպանության միջոցները գիշերվա ընթացքում Ռուսաստանի երկնքում ոչնչացրել են 77 ուկրաինական անօդաչու, հայտնել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը։ 42 անօդաչու ոչնչացրել են Սարատովի, 12-ը Ռոստովի մարզերի, 10-ը Ղրիմի հանրապետության, 9-ը Վոլգոգրադի, 2-ը Բելգորոդի մարզերի եւ մեկական անօդաչու Աստրախանի մարզի եւ Չեչնիայի հանրապետության երկնքում։ Վրաստանի վարչապետը խիստ պատժով է սպառնացել քիմիական զենքի մասին BBC-ի ֆիլմում հայտնված անձանց։ Կոբախիձեն հայտարարել է բոլոր այն անձինք կամ խմբերը, որոնց վերաբերյալ հավաքված են բավարար ապացույցներ եւ հաստատված է, որ նրանց դիտավորյալ գործողությունները լուրջ վնաս են հասցրել Վրաստանի ազգային շահերին, միջազգային հեղինակությանը եւ իմիջին, եւ որոնց գործողություններն ուղղված են եղել պետական շահերի խախտմանը, կպատժվեն օրենքի ամբողջ խստությամբ։ Իսկ Իլոն Մասկը կոչ է արել լուծարել Եվրոպական միությունը, պետք է վերացնել Եմեն եւ վերականգնել երկրների սուվերենությունը, որպեսզի կառավարություններն ավելի լավ ճանաչեն սեփական ժողովրդին, X-ի էջում գրել է Մասկը։ Եվ վերջում եղանակի մասին, տնից դուրս գալիս չմոռանաք անձրևանոցը, սպասվում են տեղումներ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 4 աստիճանով, դեկտեմբերի 8-ից 12-ին Արարատյան եւ Շիրակի դաշտի ցածրադիր հատվածներում առավոտյան ժամերին սպասվում է մառախուղ։ Այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում, կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Ես Գառնիկ Մութաֆյանն եմ, շնորհակալություն ուշադրության համար, ABC լուրերը կրկին եթերում կլինի ժամը 12-ին, մաղթում եմ արդյունավետ աշխատանքային օր, կհանդիպենք առայժմ։